Անգամ փող է ծախսել Փաշինյանը իրա քանի ապարատի 7 միլիարդ, չէ՞։ Ուրեմն ինքը գտնի գո իր ապարատը ավելի աժան է, ավելի թանկ է, քան թե 600,000 թոշակառուները։ Գուցե այդպես է։ 600,000 թոշակառուներս, ես էլ եմ թոշակառու։ Նստած նվնվանքը, թե էս ինչ կենե մեր գլուխը։ Արեք օրինական ճանապարհով, դիմում կերենք, որտեղ որ պետք է, թե էսպես բան կարելի է, որ թոշակառուին էս ձևի ենեն։ Որ մենք կուզենք, որ փողը արտերն ստանանք, նորմալ մեզի փող տա, ոչ թե ինչ որ հեքիաթային բաներ է, թե դու 40,000-ով կրնաս համ տեղերը տաս, թոշակառուն մենակ տեղերի վրա է նստած, համ տեղերը տաս, համ ապրիս, համ էլ կոմունալ վճարները տաս։ Արի տեսնենք, հələ Լենինականի պայմաններում գազով վառես շատ, կեդուզ վիճակում, շատ քիչ վիճակում, ինչքան փող պիտի տաս, մը 15-20,000 քնած կտաս, բը տեղերը, բը դու ինչով ապրիս։